Բարև ձեզ, սիրելի հայեր, բարի գալուստ իմ կանալ, իմ անունն է Սաթինե։ Ես բնակվում եմ Շվեյցարիայի Բազել քաղաքում եւ իմ վիդեոների միջոցով ցույց կտամ ձեզ մեր կյանքը, մեր առօրյան Շվեյցարիայում։ Եւ ես ցանկանում եմ ձեզ բարի դիտում, շնորհակալություն։ Սիրելիներս, մենք հիմա գտնվում ենք Բազել քաղաքի ամենաշատ ճանաչված եւ գեղեցիկ թանգարանում՝ Բայերլե մուզեումը, որտեղ շատ մեծ քանակով տուրիստներ են գալիս, շատ հետաքրքիր ցուցահանդեսներ են լինում, այսինքն ցուցադրումներ են լինում տարբեր տեսակի արվեստագետների, շատ ճանաչված է աշխարհով մեկ, Եվրոպայով մեկ, գալիս են շատ-շատ տուրիստներ, շատ-շատ մարդիկ այս վայրը եւ հիանալի այգի ունի։ Այս այգում կարող եք նստել, հանգստանալ, ունի նաև շատ գեղեցիկ կաֆե, որտեղ կարող եք նաև սրճել, շատ սիրուն, շատ մաքուր, ամեն ինչ շատ կոկիկ է եւ մաքուր է այստեղ եւ մարդ կարող է ժամեր անցկացնել այս գեղեցիկ այգում։ Ես մեկը, օրինակ, ասենք, իմ ազատ ժամանակ, երբ որ ես ազատ եմ լինում, մեծ հաճույքով գալիս եմ, այստեղ կան շատ գեղեցիկ սիրուն նստարաններ, աթոռներ, որոնք ազատ են, կարող եք վերցնել, նստել, արև ընդունել, գիրք կարդալ, եւ ես դա շատ հաճախակի անում եմ, երբ որ ես ազատ ժամանակ եմ գտնում, գալիս եմ, քանի որ շատ մոտ եմ ապրում այս գեղեցիկ վայրից, 5 րոպե է ճանապարհը, եւ մեծ սիրով գալիս եմ այստեղ վայելելու այս գեղեցիկ միջավայրը։ Եւ այսպես, սիրելիներս։